Կներես, որ այսքան նեղացրել եմ քեզ։ Դու ինձ կներես իմ հիվանդագին ու անառողջ սիրո համար։ Սիրելու համարով աներողություն խնդրում։ Ես գիտես, ես քան համբերություն չունեմ, որ քո ամեն նազոտ ուզնուքը մաճույքը տանեմ։ Հասուն մարդ ես, ու եթե ընտրել ես այս ճանապարհը, ուրեմն բարի եղիր խոսքերի տեր կանգնելու։ Բարև արեք։ Բարև։ Եկել եմ Ռոզանին տեսնեմ։ Ես իհարկե կասկածում եմ, որ դու ինձ ճիշտ ես ասելու ու չես խաբելու, բայց ամեն դեպքում ուզում եմ խոսեմ հետդ ու խնդրում եմ, մի նենց դեմք ընդունի, իբր վիրավորվում ես, որ լաց ես էլ քեզ չեմ հավատալու, նենց որ արի պարզ խոսենք։